Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Տիկին Թադիկյան, մեկ այլ թեմայում եմ ուզում անդրադառնանք, շարունակում է, այսպես ասած, խայտառակ դատավարությունը Ռուբեն Վարդանյանի։ Այդ առումով ինչ նորություն կարող եք ասել, այսինքն կա օրինակ հնարավորություն գոնե պայքարելու այդ դատին ներկա լինելու միջազգային իրավաբաններ կամ մարդիկ, որոնք կարողանան գնալ։ Նախ ուզում եմ նաև խոսեմ Դավիթ Բաբայանի վերջի հայտարարության մասին, ինչ համատեքստում, որ նա խոսում է, թե ինչպես են խեղաթյուրում իրենց խոսքերը, որովհետև բոլորս հասկանում ենք, որ դա փակ դատավարություն է, ադրբեջանական պետական լրատվամիջոցներն են բացառապես դա լուսաբանում, եթե կարելի է այդպես կոչել, և վերագրում յուրաքանչյուրին, ով ինչ ուզում է։ Եվ հենց դա է նաև Ռուբեն Վարդանյանի պայքարներից մեկը և միտված դրան, որ որևէ միջազգային կառույց մասնակցություն ունենա, միջազգային լրատվամիջոց մասնակցություն ունենա, եթե Ադրբեջանը վստահ է, որ ինքը արդար դատավարություն է անում։ Իսկ Ադրբեջանը բնականաբար վստահ չէ, և յուրաքանչյուր նրանց թողած տեղեկատվություն դատավարության մասին խոսում է, թե բաց դատավարության ընթացքում։ Բոլորս գիտենք, որ դա փակ է, և ես նաև կուզեմ մեր հարգարժան լրատվամիջոցները դիմեն իրենց գործընկեր միջազգային լրատվամիջոցներին ու խնդրեն նրանց մասնակցել այդ չակերտավոր բաց դատավարությանը, ապացուցելու աշխարհին, որ ստախոս է ալիևյան ռեժիմը, որ դատավարությունը փակ է և որ հայ մարդիկ այնտեղ դատապարտվում են հայ ժողովրդի ինքնորոշման իրավունքի համար պայքարած լինելու պատճառով։ Ինչ վերաբերում է Ռուբեն Վարդանյանի դատավարությանը և այնտեղի տրված ցուցմունքներին, դուք լսում եք անհեթեթություն։ Ականները պայթել են Ռուբեն Վարդանի տեղադրած ականներից են պայթել։ Ուզում եմ հասկանալ, այդ անուն ազգանունն էր գրած այդ ականի, ոնց են որոշել ում տեղադրածն է այդ այն դեպքում, երբ Ռուբեն Վարդանյանը երբեք ու որևէ ձևաչափով առնչություն չի ունեցել ռազմական գործողություններին։ Հարգանք բոլոր նրանց, ովքեր ունեցել են առնչություն, բայց Ռուբեն Վարդանյանը առնվազն այն մարդն է, որ անգամ 3 ամիս այդտեղ գործունեություն ծավալելուց զուտ մարդակենտրոն ոլորտներ է վերահսկել՝ սոցիալական, առողջապահական, կրթական եւ այլն, այսինքն որևէ աղերս նա ուղղակի չէր կարող ունենալ։ Սա է դատավարական ֆարսը, որ աշխարհը պիտի տեսնի, իսկ մենք մի պահանջ պիտի ունենանք աշխարհից ու Ադրբեջանից ու բոլորից՝ հայ գերիներին վերադարձնել, ազատ արձակել ու վերադարձնել Հայաստան։ Իշխանության գործողությունները այս հարցի հետ կապված ինչպես է գնահատում։ Իրենք ասում են, մենք լուռ ենք գործում եւ սա այն թեման չէ, որ պետք է անընդհատ շահարկման առարկա դարձնել։ Դուք երևի ուզում էիք ասել անգործությունը։ Լուռ գործել, այս պարագայում լուռ չեն գործում, վստահ կարող եմ ասել, որ սա անգործություն է, այդ մասին տարբեր ինստանցիաներ են խոսել, այդ թվում նաև փաստաբանական խումբը, մեր գերիների պաշտպանների խումբը, միջազգային հանրությունը, անգամ Շվեյցարիան հայտարարել է, որ եթե մեզ դիմեն միջնորդության, մենք դա կիրականացնենք, հասկանալով հանդերձ, որ մենք դիվանագիտական հարաբերություններ չունենք Ադրբեջանի հետ, հետևաբար այո, չեզոք երկրին դիմել հյուպատոսական ծառայություն մատուցելու համար այդ երկրում կարելի էր ու պետք էր, որտեղ է հատուկ բանագնացը գերիների բանակցության հարցով։ Չենք տեսնում խաղաղության օրակարգի մեջ, որ որևէ կերպ այդ մասին նշում չկա։ Դա այն պարագայում, երբ որ խոսում ենք խաղաղության մասին, նշանակում է փոխադարձ պիտի հայորդիներ եւ եթե Հայաստանում կան ադրբեջանցիներ պահող, իսկ իրենք չկան, ազատ արձակվեն։ Եւ հետեւաբար դա պիտի լիներ պայման սկիզբ խաղաղության բանակցության։ Եթե դա նույնիսկ իրենց օրակարգին մոտ լիներ, ապա այդ մասին կլսեինք, կիմանայինք։ Կրկնում եմ, չեն ուզում հրապարակային, 23 ընտանիք կա, որ այս պահին առնվազն 23 որդիներ ունեն այնտեղ գերեվարված, թող իրենց հետ խոսեն։ Այդ ընտանիքներին կետ առ կետ ներկայացնեն ամեն օր ինչ են անում։ Մի անգամ հանդիպել են որևէ մեկի հետ։ Ինչ նշանակում լուռ, կարող է այդ ընտանիքները շահագրգիռ չեն, որ իրենց որդիները վերադառնան, կպահպանեն կոնֆիդենցիալությունն ու լռությունը։ Բայց իրենք ոչ միայն ոչինչ չեն անում, իրենք, կրկնում եմ, շահառուն են այս վիճակին, նրանք վախ ունեն, որ հայրենիք սիրող, հայկականություն սիրող մարդիկ հանկարծ վերադառնան Հայաստան։ Ռուբեն Վարդանյանն ասում էր, որ այս ամեն ինչը հենց Հայաստանի դեմ է արվում եւ պետք է դա հասկանալ, որ հարցը ոչ թե միայն ես եմ, այլ Հայաստանի հարցն է այստեղ։ Այս գիտակցումը գոնե իշխանությանը չի դրդում ավելի ինտենսիվ։ Գիտեք, միայն ուղեղով տկարամիտ ու կույրերը չեն տեսնում, որ սա Հայաստանի Հանրապետության դեմ դատավարություն է, սա ընդհանրապես այդ մարդկանց մասին չէ։ Հայաստանի Հանրապետության դեմ գործեր են կարվում եւ ապացուցվում, որ Հայաստանի Հանրապետությունը եղել է հակամարտության կողմ, օկուպացրել է չակերտավոր Ադրբեջանի տարածքները եւ ագրեսոր երկիր։ Դրա հետևանքը գիտեք ո՞րն է։ Կապիտուլյացիան, վերջնական մեզ զրկելու ինքնապաշտպանական մեր իրավունքից ու նմանատիպ այլ դրույթներ կիրառվում են ագրեսոր երկրների հանդեպ։ Ադրբեջանը հիմա քայլ առ քայլ հասնում է այդ նպատակին։ Այդ ինչ են դրել իրենց մտքում, որ չեն իրականացրել։ Եթե մենք դա դեռ չենք տեսնում, այդ դրա մասին էր խոսում Ռուբեն Վարդանյանը, նա արժանապատվորեն կրում է այդ տանջանքը, ինչ մեզ բոլորի սպառնում է։ Բայց եթե մենք դա չենք տեսնում, որ սա մի հոգու մասին չէ, այն 23 հոգու մասին չէ ընդհանրապես, այն Արցախում ապրող 120, 150 հազար արցախցիների մասին չէ, ովքեր էթնիկ զտման են ենթարկվել, եկել Հայաստան, ոչ, սա հայ ժողովրդի, մասնավորապես Հայաստանի Հանրապետության դեմ դատավարությունը եւ վաղը բոլորս, մեր սերունդները պատասխան ենք տալու այս դատավարության իրականացման հետևանքով մեր նկատմամբ այլ ինստանցիաներում եւ այլ վարքագծի դրսևորման հետևանքով։ Հետևաբար, եթե մենք չսթափվենք, խելքներս գլուխներս չհավաքենք, մենք ծանր օրեր են մեզ սպասվում հետագայում։ Տիկին Թանդիլյան, եւ անդրադառնալով կրկին ցեղասպանության թեմային, երբ կարդում ենք Նիկոլ Փաշինյանի ուղերձները տարբեր տարիներին, ակնհայտ տարբերություն ենք տեսնում շեշտադրումների, օրինակ, երբ որ 20 թվականին ուղիղ ասում էր, որ Թուրքիան չի զղջում, ներողություն չի խնդրում, հիմա մենք լրիվ այլ կոնտեքստ ենք տեսնում, հա, չկա ընդհանրապես պահանջ Թուրքիային, սա ըստ ձեզ ինչով է պայմանավորված։ Անգամ պատերազմից հետո 21 թվականին, երբ որ ՔՊ խմբակը մասնակցում էր ընտրությունների, իրենց ծրագրում դեռևս խոսվում էր Արցախի ինքնորոշման իրավունքի մասին եւ Արցախի պաշտպանության, տարածքների ազատագրման։ Ոչինչ չէր փոխվել դրանից հետո։ Իսկ պատերազմից հետո ենք խոսում, չեմ ասում դրանից առաջ արած հայտարարությունների մասին։ Նրանք օր առ օր նահանջում են, նվաստանում են, հետ են քաշում հայկական պահանջատիրությունը, դրանով հնարավորություն տալով ագրեսիայի շարունակությանը։ Սա դրա մասին է եւ նորից եմ ուզում ասել, նա ամեն բառ, ինչ բառի կարիք կա, պատրաստ է օգտագործել։ Դրա համար ընդհանրապես բառերը նշանակություն չունեն։ Խոսքը, խոստումը նշանակություն չունի։ Դա անհնարին է նրան այլևս հետևել եւ ամոթ չզգալ, որ այդ անձը աշխարհում ներկայացնում է Հայաստանի Հանրապետությունը։ Եթե դեռ չենք ամաչում այդ փաստից, ուրեմն մենք լրիվ կորցրել ենք մեր ինքնասիրությունն, արժանապատվության զգացումը։